Շիրակի մարզպետ ընտրվելուց հետո, նշանակվելուց հետո ներողություն, այսպես ասենք, հա, առաջին ձեր ընդունելություններից մեկը ալվան ծաղի քգեին, հա, ներկայացուցիչներին դիմավորել, ներընդունելներ, կարծում եք, հա, մարզի արջև ծառացած խնդիրը բացառապես ծաղի քգեի ներկայացուցիչների հետ հանդիպելն էր, թե չէ։ Ուրեմն մարզի արջև ծառացած ցանկացած խնդիր կամ ցանկացած կազմակերպություն, այդ թվում հասարակական, որոնք մարզի տարածքում գործունեություն են ծավալում, իշա մարզի բոլորին էլ պարտավոր են ընդունել, լսել, մեր մարզում լավ բան անող ցանկացած մի կազմակերպության պատրաստ ենք աջակցելու նաև, ինչու՞ չէ։ Միանշանակ։ Իսկ մարզի խնդիրներն արդեն գույքագրել եք, որոնց ենք։ Ուրեմն իմ կողմից, իմ հանձնարարությամբ ստեղծվել են հանձնաժողովներ, աշխատանքային խմբեր, 6 հոկանոց, 6 մարզպետարանից և 2 համայնքներից, համակապետարաններից համաձայնությամբ, այս պահին 2-3 օրվա մեջ կավարտվեն Ախուրյանի տարածաշրջանի և Անիի տարածաշրջանի բնակավայրերի խնդիրների գույքագրումը, հաջորդ փուլով նույն հանձնաժողովները, հնարավոր է 1-2 փոփոխությամբ ըստ տարածաշրջանների ավելի բանիմացներին ներգրավելու, կլինեն Աշտիգի և Աշոցկի տարածքում, այնուհետև Ամասիայի տարածաշրջանում։ Ամբողջ պատկերը իրատեսական ունենալու պարագայում առաջնահերթություններից ելնելով կփորձեմ դիմեմ կառավարությանը, քայլ-քայլ կյանքի կոչենք, լուծենք մեր համայնքների բնակավայրերի հիմնական կարևոր խնդիրները։ Անի խոշորացված կներեք, համայնքում նախկինում չհաջողվեց, հա, համայնքի ղեկավարներ եւ հիմա հաստատիկ նոր ընդունություններ են տեղ ունենալու, հիտասերության նաեւ, հա, կապունեն որոշակով նախկին մարսպետի գործունեության է։ Հիմա ձեզ հանձնարարված է ինչ որ կերպ գործունեություն ծավալել, որպեսզի այս անգամ ԿՊ-ն Անիում հաջողություն ունենա վարչական ռեսուրսի։ Ուրեմն մարզի տարածքում Անի համայնքում տեղական ինքնակառավարման մարմինների ավականու ընտրություններ են, հանձնարարություն նման բան ընդհանրապես ընտրություններին, չգիտեմ դա ինչ խոսակցություն է, տարածքում ընտրություններ են, բնակիչն է ընտրողը, ինչպիսի խոսակցություններ էլ լինեն, քվեն տավողը, որ կուսակցությանը կտա, որ զանգվածին կընտրի, դա բնակչի, միանշանակ բնակչի գործն է։ Ես մեկ հարցել ունեմ, տեսեք, վերջերս Գյումրու քաղաքապետը այսպիսի մի հայտարարություն էր արել, որ ինքը Գյումրու բոլոր թափառողջներին դեմքով ճանաչում է, սա զարմանք էր առաջացել ճիշտացած հանրության շրջանում, թե ինչ մեխանիզմով էր դա եղել, դուք ինչ եք կարծում, ինչպես են այդպես կարճ ժամանակահատվածում կարողացել, հա, դեմքով բոլոր շներին ճանաչել և կարծել են, որ ինձ շները եկել են գողքի մարզից։ Հարգաժան դրատվամիջոցներ, բերեք պայմանավորվենք այդ հարցը երևի թե իրեն ուղեք, ավելի լավ ինքը կպատասխանի, որովհետև եթե ինքն է արտահայտվել, ինքն էլ թող տա այդ հարցի պատասխանը, բայց ես այսպես ասեմ, որ որպես նաև քաղաքի բնակիչ, մարզի բնակիչ, դե երբ որ քայլում ես անցուդարձ, հավանաբար տվյալ փողոցի մշտական այն շնիկներին նկատուն էր, որոնք որ միշտ այդ փողոցում են բնակվում, ես այդպես եմ պատկերացնում։ Շիրակի մարզը Գյումրին շարունակում է մնալ սոցիալական խնդիրներ ունեցող, աղքատության բարձր ցուցանիշ ունեցող մարզը քաղաքը, այս առումով ինչ է արվում մեղմելու համար խնդիրները։ Ուրեմն բնականաբար մենք քաչ գիտենք Գյումրին հանրապետությունում իր տեղն ունեցող քաղաք է, հանրապետության երկրորդ քաղաքն է և սոցիալական խնդիրներ չէր կարող չլիներ, հետ երկրաշարժյան, պատերազմյան և այլն բոլոր պարագաներում այդ նպաստել են սոցիալական խնդիրները ավելանալուն, բայց հիմա փառք Աստծո Գյումրին ծաղկուն քաղաք է և ես օր-օրի տեսնում եմ, որ այդ սոցիալական խնդիրները նվազում են նաև Գյումրիում այսօր զարգացած, մենք ուրեմն ասեմ, 3-վա համեմատականով տնակները չեն վերացում, տնակները ըստ փուլով կառավարության արջև կատարված մենք ունենք, այո, ես էլ ուղիղ իմաստով փորձեմ այդ հարցին այսպես պատասխանեմ, մենք մինչև 27 թվականը պետք է Գյումրին տնակներից ազատենք և այս փուլով և այս պարագայում մենք ամեն հնարավոր աշխատանքները պետք է անենք, որպեսի կարողանանք այս հարցերը կարգավորել։ Աշխատանքները ըստ հավուր պատճառի իրականացնել։
Ո՞ն է դա։ Ուրեմն աշխատանքները բնականաբար իրականացվում են, առօրյա գույքագրումներ, հաստագրումներ, հավաքագրումներ, թե փաստաթղթային, թե իրավական հարտությունում։ Պարոն Ասկետ, ինչպես եք դիտարկում, որ միջև տուրիստական սեզոնը պետք է բացվի Թուրքիայի հետ ճանապարհը։ Ես այսպես ասեմ, երբ բացվեց, բերեք այդ ժամանակ խոսենք, հա։ Չէ, բայց դուք այդպես կանխատեսում եք իրավիճակի հետ կապված։ Կանխատեսում չանեմ, բայց առանց սահմանի բացման էլ մեր մարզում տուրիստական այն, ես ասեմ, շատ լավ վիճակ է տուրիստական, տուրիզմի զարգացման հետ կապված, ցանկացած պարակայում Գյումրին մարզը ծաղկուն վիճակում է։ Այսինքն կանխատեսում եք, որ Թուրքիայի հետ սահմանը բացվելուց այլ ավելի կզարգանա։ Միանշանակ կզարգանա։ Բերեք, ես չասեմ այդ մասին կողմ եմ, դեմ եմ։ Ես հետևյալը կարող եմ ասել, երբ որ զարգացումները ընթանան, արդյունքներից պետք է գոհ լինենք, կամ կողմ լինենք, կամ դեմ լինենք։ Երբ որ գյուղացիական տնտեսությունների հետ ենք խոսում, նրանք հակառակն են ասում, որ սահմանը բացվի, կապիտալը կգա, ադրբեջանա ռուսական կապիտալը, եւ իրենք կտուժեն այս ամ։ Ցանկացած պարակայում, երբ որևիցե մի տարածքում ներդրումներ են լինում, այստեղ այդ ներդրումները չկապենք բացու փակի հետ, այս ներդրումները ուղղակի կապենք ներդրողների եւ արտադրության եւ տնտեսության զարգացման։ Երբ որ ֆինանսական հոսքեր են լինում, բնականաբար զարգացումը ակնհայտ չի կարող չլինել։